Խմբակցության ների անունից ելույթ կունենա Հայաստան խմբակցության անունից ելույթ կունենա դաշնակցական Արծվիկ Մինասյանը, համեցեք։ Սիրելի հայրենակիցներ, դուք հենց նոր ականատես եղաք հերթական մանիպուլացիային։ Հայաստանի Հանրապետության տարածքը որքան է։ Այդ հարցը ձեզ ենք տալիս, իշխանությունները դուք եք։ Այստեղից երբ որ դուք հայտարարում եք 29743, հարցը տալիս ենք շատ պարզ, հիմա այդքան է Հայաստանը։ Այսինքն Ադրբեջանը զավթած տարածքներ չունի Հայաստանից։ Մի րոպե, մի հատ հստակ ասեք, ինչ եք ասում։ Ամինասյան, լրություն տալի չուն։ Հիմա Հայաստանի Հանրապետության տարածքը որքան է, որքանի նկատմամբ Հայաստանը ունի իշխանություն այս պահի դրությամբ։ Ժողովուրդ, լրություն տալի չուն։ Ամինասյան, ես կարծում եմ դուք հայերենի իմացության առումով որևիցե մեկից չեք զիջում։ Հայաստանի Հանրապետության տարածքը բազմիցս ասել են 29743 քառակուսի կիլոմետրը։ Դուք հարց եք բարձրացնում, հիմա այդքան է, այո, միշտ այդքան է անկախությունից ի վեր։ Այն մասերը, որոնք որ այս պայդրությամբ ձեր ասելով զավթվել են, եւ ես դրա հետ համաձայն եմ, նույնպես Հայաստանի Հանրապետության տարածքը։ Եվ հիմա հարց է հնչել, դուք ձեր ուժը արդյոք ընդունում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքը, ինքնիշխան տարածքը 29743 է, այո կամ ոչ։ Հայաստանի Հանրապետության տարածքը, այո կամ ոչ։ Հայաստանի մի քնչական գործողության եմ մասնակցում։ Չէ, ազգային ժողովի նիստի եք, դրան հետո։ Հանգիստ թողեք, հայերենի իմացության տեսակետից ես կարծում եմ, այստեղ շատերին կարող եք այդ հարցը տալ, բայց ոչինչ։ Եվ բայց Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը հայտարարված օրենքներով ամրագրված 29743 քառակուսի կիլոմետրը, դա ամրագրված է։ Իմ հարցը շատ պարզ է, եւ այստեղ չընդունելու հարց չի։ Ընդունում եք մի խոսք։ Ես ձեզ եմ հարցնում, ասում, իսկ հիմա ինչքան է։ Այդքան։ Ինչքան եք թողել նաեւ այն Հայաստանի ու Արցախից, Հայաստանի Հանրապետություն ու Արցախից, ձեր ժամանակ դուք եկել եք իշխանության։ Իդեպ, Պարոն Սիմոնյան, ես ընթացքում, քանի որ մի երկու րոպե ժամանակ ձեր համար հայել կա ժամանակ, խնդրեմ։ Հա, այստեղից իմ հայտարարությունները շատ է քննարկման առարկա դարձել։ Բոլորին չեմ անդրադառնում, մեկին կանդրադառնամ, մանդատների հետ կապված անդրադարձել եք դուք այդ հարցին, Անրանիկ Քոչարյանն է այդ հարցին անդրադարձել, անդրադարձել է Բաբկեն Թունյանը, Արփինե Դավոյանը։ Ես առաջարկում եմ հրապարակային, այստեղից հայտարարել, ես պատրաստ եմ իմ մանդատը վայր դնել, դուք 4-ը պատրաստ եք, ունեք 3 օր ժամանակ, խնդրեմ ասեք։ Լրություն դահլիճում, Պարոն Մինասյան, ես շատ ուրախ եմ, որ դուք տենց ձեզ բարձր գնահատում եք, որ ազգային ժողովի նախագահ եւ ես 3 պատգամավոր ձեր մանդատի դիմաց մենք պետք է դնենք, բայց հարգելիս, ի տարբերություն ձեզ, ես, Տիկին Դավոյանը, պարոն Քոչարյանը եւ մյուսները, մենք պարտավորություն ունենք ստանձնած մեր հայրենակիցների կողմից։ Մենք թռնող չենք եւ մենք մեր պարտավորությունը միջևերջ իրականացնելու ենք։ Ես դուք տարբեր ձևերով փորձում եք աթոռակռիվ հրահարել, այդ խաղի մեջ ներողություն մենք չենք մտնելու, բայց եկեք ֆիքսենք, որ դուք այնուամենայնիվ խուսափեցիք եւ չպատասխանեցիք, արդյոք Հայաստան խմբակցության համար, ելույթ ունենալով խմբակցության անունից, Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը 29743 է, թե ոչ թե թղթերով տենց ա գրած։ Ձեր համար, մենք գիտենք թղթերով ինչ ա գրված, մենք գիտենք մենք ոնց ենք անկախացել։